Ուղի եթերում իր աշխատանքը շարունակում է օրը ցերեկով ծրագիրը, սիրով բարի օր եմ մաղթում, ովքեր որ հենց նոր են մեզ միացել, եւ հասկացել են, որ օրը ցերեկով ծրագիրի ընթացքի մեջ է, հիշեցնեմ 51-60-36 հեռախոս համարը եւ տեղեկացնեմ, որ անընդմեջ մեջ մինչ ծրագրի ավարտը կարող եք զանգարել։ Ես ուզում եմ ձեզ սիրով ներկայացնել այն գեղեցկուհիներին, որոնք որոշել են այս պատվավոր օրը բացման պատիվը վերցնել իրենց ուսերի վրա։ Ես ինչպես հասկացա, նրանց առաջին ուղիղ եթերն է, հույսով եմ ոչ վերջին, որովհետև եթե տեսնեք, թե ինչ կատարում են նրանք պատրաստել բացման համար, ամոզված եմ շատ-շատեր ինձանից կպահանջեն, որ նրանք անընդմեջ լինեն օրը ցերեկով ծրագրի շրջանակներում։ Խումբը կոչվում է Գրեմի, գեղեցկուհիներ, որը մեկը մեկից շատ լավն են, շատ փոքր են, եւ տեղեկացնեմ, որ նրանց վոկալի ուսուցչուհին Սուսաննա Պետրոսյանն է, հայ սուպերստարի առաջին բնականաբար հաղթողը, իսկ պարուսույցը Սուսաննա Զոհրաբյանը։ Փոքր են, բայց այնքան պատասխանատու են, որ նրանք որոշեցին առանց, այսպես ասած, վոկալի ուսուցչուհու, առանց պարուսույցի լինել ինձ մոտ ուղիղ եթերում, ես կփորձեմ շփվել գրեթե բոլորի հետ, հետո բնական է կունենանք նրանց կողմից գեղեցիկ երգ։ Սկսենք, զրուցել ես ամենասիրունից, վերցրու խոսափողը, անունդ ինչ է։ Լիդա։ Լիդա։ Քանի տարեկան է Լիդան։ 5։ 5 տարեկան է։ Ձմեր պապիկից նվեր ուզել ես։ Ինչ։ Հեքիաթի գիրք, մեկ է կոնֆետներ։ Կոնֆետներ ես ուզել, իսկ պապայից ինչ ես ուզել։ Մեծ նվերը չեն կարում, ասենք։ Տիկնիկ, չգիտեմ, տունտունիկի խաղալիքներ չես ուզել իդ։ Չէ, ինչ խելոք բալիկ ունենք։ Փոխանցիր հաջորդ գեղեցկուն, Պրիչոսկան շատ լավն է։ Անունդ։ Լիլիթ։ Լիլիթ, Լիլիթը քանի տարեկան է։ 8։ 8 տարեկան։ Դպրոց գնում է։ Առաջ դասերա։ Երկրորդ։ Ինչ հասուս չու տանունը։ Շազյան։ Շազյան։ Շատ լավ։ Ձմեր պապիկի հետ հանդիպել ենք, թե դեռ ոչ։ Դեռ ոչ, խոսափողի մեջ խոսիր, իսկ ինչ ես ուզել ձմեր պապիկից։ Գիրք։ Գիրք, ինչ կարծացած սերունդ է աճում ես մոտ, շատ լավ է։ Իսկ խաղալիքներ ումից ենք ուզել։ Խաղալիքներ չենք ուզել։ Ոչ։ Շատ լավ է։ Փոխանցիր հաջորդին, քո անունը։ Հասմիկ։ Հասմիկ։ Դե հիմա Հասմիկ Տորյա մասին պատմի, քանի տարեկան է։ Ես 7 տարեկան։ Մտածեցիր, 7 տարեկան ես։ Դպրոց ենք գնում, առաջի դասերան։ Երկրորդ։ Երկրորդ դասերան, լավ։ Իսկ դու ինչ ես ուզել ձմեր պապիկից։ Ես ձմեր պապիկից ուզել եմ վիտրաժ։ Վիտրաժ ես ուզել ձմեր պապիկից։ Քիչ-քիչ թանգանում են նվերները, փոխանցիր հաջորդ գեղեցկուհին, կլորիկ թուշիկներով անունը։ Քնարիկ։ Քնարիկը։ Տատիկի անունն են դրել։ Քնարիկը։ Միան տատիկին ձեռքով է սանում, այստեղ, այստեղ։ Շատ լավ է։ Ձմեր պապիկից ինչ ենք ուզել։ Հեքիաթի գիրք։ Դու ես հեքիաթի գիրք ուզել։ Ինձ թվում է, ես պետք է երեխաներին հեքիաթի գիրքը ես ապահովեմ։ Մյուս գեղեցկուն փոխանցիր, քո անունը։ Էլինա։ Էլինա։ Էլինայի տարիքը։ 8։ 8 տարեկան։ Փաստորեն ստանդարտ 5, 6, 8 այս տարիքի մեջ ենք։ Ինչ ենք ուզել։ Շախմատ։ Շախմատ։ Ինչու։ Շատ եմ սիրում այդ առարկան։ Շատ է սիրում, շատ լավ։ Եվ հաջորդ աղջիկը, դու քան տարեկան ես։ 15։ 15, փաստորեն ամենամեծը դու ես։ Լավ, եւ անունդ։ Ռուզաննա։ Ռուզաննա։ Ռուզաննան նոր է սկսել երգել, թե երբևիցե երգել է։ Նոր եմ սկսել։ Նոր է սկսել, շատ լավ։ Իսկ ես հույսով եմ դու ես ուզել ձմեր պապիկից ինչ-որ մի բան, չէ՞։ Չես ուզել։ Շատ համեստ են։ Շատ լավ, ինձ փոխանցեք խոսափողը։ Ես նախ ուզում եմ միչև ձեր երկելը, ուզում եմ ես ձեզ բոլորիդ մաղթեմ, որպեսի 2012 թվականը լինի ձեզ համար նախ առողջության տարի, հա՞, բեղնավոր տարի, ուզում եմ որպեսի լավ սովորեք եւ հաջորդ տարի լինեք մեզ մոտ ուղիղ եթերում ու ամեն մեկը ձեր հեքիաթի գիրքը ցույց տաք ու արդեն նաեւ 5-երը, հա՞, օրագրի մեջ։ Լավ, պայմանավորվեցինք, պատրաստ ենք երկելու։ Շատ լավ, այնպես որ օրը ցերեկով ծրագրի շրջանակներում մանկական տոնական թողարկման բացման պատիվը տրվում է Grammy խմբին։ Վայելեք։